Արա չեմ հավատում, էս ինչ ա։ Արա ում պատմեմ չի հավատա, երդվում եմ, հենց հիմա պատվիրում ենք, ուժեղ բան ենք սա։ Լիլո, Լիլո, հլա արի։ Հը, Նարս, ինչ ա եղել, խի ես խառնվել իրար։ Լիլո, չես պատկերացնի ինչ եմ գտել, հլա արի ցույց տամ։ Ինչ ես գտել, հիմա ինչ ես տեսել։ Ստեղ նայ, դաթարի վահանակ։ Դու պատկերացնում ես, Լիլո, 20,000 դրամով կարող ենք գտնել դաթարի վահանակ ու նկարենք Twin Pauza challenge։ Արս, դու գժվել ես։ Խի։ Արս, էս խաբեություն ա։ Հենա գրած ա դաթարի վահանակ, աշխատում է յուրաքանչյուրի վրա։ Խաբեություն ա, Արս ջան։ Լիլո, չի կարա խաբեություն լինի, չէինք գցի ստեղ։ Արս, 20,000 դրամ ու դաթարի վահանակ։ Հա խի չէ, Լիլո, տես, անվճար, առաքում Երևանում։ Արս, ինձ թվում ա դու ուղղակի ուզում ես մեր փողերը ծախսես։ Ինչ ուզում ես, արա։ Չես հավատում, հա։ Հեսա տես, ես քո օրի ինչ դժոխք եմ սարքում։ Դաթարի վահանակ, 20,000 դրամ, պաուզա challenge կնկարենք։ Գնել։ Գնաս պատվերես, ինչ եղավ։ Եկավ։ Չեմ հավատում, ուղարկեցին։ Լիլի, դրել է, չեն ուղարկելու։ Խաբեություն ա։ Ուրա, պուլտիկ։ Всё, դու իմն ես այսօր 24 ժամ։ Դե Լիլիթ, բռնվի, այսօր Լիլիթին սպասվում է ամենադաժան օրը։ Պատերազմը սկսվավ նրանից, որ ինքը ինձ չհավատաց։ Գնացինք։ Լիլիթ, ստոպ! Հե! Արսեն! Չեմ կարող շարժեմ ձեռս։ Չէր հավատում ես պուլտին։ Արսեն, ինչ ես արել։ Արա, արա, նայ ինչ կարամ անեմ։ Մյութ։ Չէր հավատում ես պուլտի ուժին, հե? Ռազ մյութ։ Խոսա։ Արսեն, կսպանեմ, Արսեն, կսպանեմ։ Հավատում ես։ Հավատում եմ, Արսեն, 20,000-ով։ Նայ, մյութ, ռազ մյութ։ Մյութ։ Օխ, ականջներս, բլթակները։ Չէ, բարձրացր, այ ցավը տամ, չես տենում կաթը։ Էս ինչ ես անում, փնթի։ Օլե խոսա։ Խոսա, ոչ թե ստոպից էլի։ Ստոպ։ Դե շարժվի։ Դու մեռար։ Ես չասեցի շարժվի, ես ասեցի խոսա։ Դու խի բարախլի տարեցիր։ Այս դեբիլացա սխալ կնոպկի սխմեցի արա։ Սխ համբլը կաթը լցրեց վրես։ Ոնց սխալվոր է կնոպկեն։ Արջան, էսի ստոպն է, էսի սուս մնալը։ Ստոպը, սուս մնալը, ստոպը, սուս մնալը։ Ուրիշ բանի չսխմե, սխ կաթ եղա։ Լավ ա սեն ստոպ եղած։ Մտ խնդրում եմ, ստե նայեք։ Խոզ, փնթի խոզ ա, փնթի խոզ։ Խոսա, հարցերս պատասխանի։ Արսեն, ես քեզ սպանելու եմ։ Խե սպանելու։ Արսեն, սպանելու եմ։ Խե սպանելու։ Հանի ստապից։ Չեմ հանում։ Հանի։ Սուս մնա։ Լիլիթ, քեզ սպասվում է այսօր ամենադաժան օրը, մենակ նրա համար, որ հենց նոր կաթի 90%-ը լցրեցիր վրես։ Էդ հեչ հələ։ Մի հատ էլ իմ խոսքին դու չհավատացիր։ Խոսա, բան ունես ասելու։ Չք։ Չխոսես դե հանկարծ։ Առանց ավելորդ շարժումների, եթե չես ուզում դաժանություն։ Սկսում ես տեղ հավաքելը, մաքրելը, ոչ մի բան կեղտոտ չմնա։ Խոսա։ Համաձայն եմ։ Որ գիտես ինչ անենք։ Ինչ անենք։ Օրի ուրիշների վրա փորձենք էդ։ Հո, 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 կփորձենք, անպայման։ Ուրախ ես։ Հա։ Շարժվի, սկսի մաքրելը։ Օй, Արսեն, ձեռս թմրել էր, էս ինչ էր եղել։ Լավ ա եղել, հələ դու այսքանը որ մաքրես, вообще թմրելը ո՞րն ա, հրաժարվելու ա քեզից, գնա տուն։ Առանց ավելորդ շարժումների։ Հենց ավելորդ շարժում եղավ, այդ մեյքափը դառնում ա, չգիտեմ, մի բան կսարքեմ։ Հաջող, Արսեն, գնա ստեղից։ Կգնամ, կգնամ։ Ես էս ինչ էշություն արեցի, որ իրան չհավատացի։ Պետք է հիմա մի բան մտածեմ, որ վահանակը վերցնեմ ձեռից ու ես նույնը անեմ իրա հետ։ 20 անգամ ավելի դաժան իրա հետ եմ վարվելու։ Դուք կտենեք։ Ահա, լավ էլ մաքրել ես, հա։ Ոչ մի բան էլ չմնաց։ Մալադեց։ Ո՞ւմ վրա էր ասում պրանկ անենք, ասա գնանք անենք։ Օրի մեր բաժանորդների վրա անենք։ Մեր բաժանորդների վրա։ Հա։ Օրի փորձենք։ Փորձենք։ 3, 2, ստոպ։ Հո, աշխատեց։ Ստոպ։ Շփվել, մի վայրկյան։ Play։ Լավն է։ Մի վայրկյան։ Ստոպ։ Հիմա լսեք ուշադիր, ես ձեզ ինչ եմ ասում։ Ստոպ։ Եթե դուք հենց հիմա չեք իջնում ներքև ու չեք բաժանորդագրվում ալիքին, ձեզ play կյանքում չեմ տալի ու դուք չեք կարող շարժվեք։ Լսեցիք։ Հենց հիմա իջնում եք, բաժանորդագրվում եք։ Նայեք, 3 վայրկյանով play եմ տալի, որ հասցնեք բաժանորդագրվեք։ Եթե տեսա չեք բաժանորդագրվել, վայնեկավ ձեզ տարավ պուլտի մոտա։ 3, 2, 1, 3 վայրկյան ժամանակ։ Բաժանորդագրվի, շուտ արա։ 3, 2, 2, 3, 1։ Ստոպ։ Բաժանորդագրվել ես։ Հա։ Ես լսում եմ, ասում են, հա, բաժանորդագրվել ենք, Արսեն։ Մենք ձեզ լսում ենք։ Շարժվեք։ Всё։ Դուք ամբողջ կյանք կարաք շարժվել։ Բայց ես տեսա հանել եք բաժանորդագրությունը, ստոպ եմ տալու, էլ չկարաք շարժվեք։ Էս է բաժանորդների վրա պրանք։ Ես որ Լիլիթ ջան, ստոպ։ Եկավ քո ժամանակը, Լիլիթ։ Օպ, օպ, էս։ Ես լավ տարբերակ գիտեմ։ Յո, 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 ազատ ժամանակդ անցկացրա հետաքրքիր մեզ հետ միասին։ Զգա իսկական կյանքի հաճույքները։ Վարիր այն մեքենան, որը ցանկանում ես, աշխատիր այն մասնագիտությամբ, որով ցանկանում ես, ապրիր այն տան մեջ, որտեղ ցանկանում ես։ Այդ ամենը միասին Ռադմիրում։ Բոլորդ հարցնում եք, Արջան, Ռադմիրը հեռախոսների վրա չեմ կարող գտնեմ, որովհետև հեռախոսների համար ոչ թե անվանում է Ռադմիրը, այ Hustle Online։ Իսկ Ռադմիրը համակարգիչների համար է։ Ռադմիրը ու Hustle-ը երկուսն էլ նույն խաղերն են, ուղղակի անվանումները տարբերվում են։ Ընկերս, Ռադմիրում ամեն ինչ իրականին մոտ է։ Պատկերացրա, դու խաղում ես GTA-ը, բայց այնտեղ չկան բոտեր։ Այնտեղ բոլոր խաղացողները իրական մարդիկ են։ Այնտեղ կարող ես վարել մեքենան, ոստիկանը կանգնեցնի, գա մոտիկանը եւ տեսնես, որ ոստիկանը քեզ ծանոթ է։ Քշես խորթուբոր ճանապարհով եւ տեսնես, որ վերջում սկսել են ասֆալտապատման աշխատանքները, իսկ աշխատողները քո ընկերներն են, որովհետեւ խաղում այդ ամենի համար մարդիկ ստանում են մեծ գումարներ։ Ու ամենակարևորը, դու հնարավորություն ունես խաղում խաղալ ինձ հետ եւ իմ ընկերների հետ միասին։ Ինչպես հիմա բացատրեմ։ Մենք խաղում ենք ընկերս Ռադմիրի 18-րդ սերվերում։ Մնացած սերվերներում ուրիշներն են։ Մենք 18-րդում ենք։ Նաև մենք բոլոր մեր հետևորդների համար ունենք Վիզև պրոմոն, որը տալիս է նրանց Mercedes դասի մեքենա, գումար ստարտը հեշտ տալու համար և VIP բաժանորդագրություն 7 օրով։ Ես հենց հիմա ուղևորվում եմ տուն, որպեսզի մտնեմ և Ռադմիր խաղամ իմ հին բաժանորդների հետ։ Իսկ եթե դու դեռևս չես հասցրել, մենք քեզ սպասում ենք խաղում։ Go! Լիլ, քո փոխադրամիջոցը գալիս է։ Համեցեք, մադամ։ Հարմար ա։ Արսեն! Շոու։ Արսեն! Հետ կտամ, Արսեն, ես կաթի հոտել մի կողմից հետ կտամ։ Ձենն ա գալիս։ Mute։ Լիլո, լավ ա։ Լավ, խոսա։ Դու մեռնելու ես, Արսեն։ Ներողություն խնդրի հենց հիմա։ Չեմ խնդրում։ Էլ չես խոսա։ Դյու, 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 դյու։ Դա-դա-դա-դան։ Ուրեմն, մենք Լիլիթի համար ունենք Twin Challenge։ Մենք այստեղ ունենք պատնոս, այստեղ ունենք հիասքանչ բաժակներ։ Հիմա փորձենք, տեսենք Լիլիթը կկարողանա արդյոք գլխի միջոցով պահել այս բաժակների հավասարակշռությունը, թե բաժակները կջարդվեն։ Լիլո, նա ինչ եմ բերել քեզ։ Հələ խոսա։ Ինչ է այս։ Չես կարա գուշակես։ Իա դատարկ բաժակներ են։ Դատարկ ա բաժակները, որովհետև որ լցնեի կեղտոտվելու էր անիմաց։ Սա դնելու ենք քո գլխի վրա ու տենանք։ Դու կարող ես արդյոք հավասարակշռությունդ պահես, թե սա տալու ես ջարդես։ Արս, դու գիժ ես։ Խեմ գիժ, Twin Challenge եմ մտածել։ Հələ հիմա play եմ տալիս, կանգնի։ Եթե չես կանգնում, այստեղ էլ դնելու եմ սաղ ընկնի։ Արսեն, եթե քթիս մի բան ա եղել, կսպանեմ ես քեզ։ Play ես։ Հայ, հա, հա, ստոպ, ստոպ։ Մի հատ էլ ես ինձ վախացրել, գլուխդ կջարդեմ։ Իրեք բաժակով կանես դու էլ։ Արսեն, ես քեզ կսպանեմ։ Կկանաս պահես, թողում եմ։ Մի խնդա, մի խնդա կընկնի այդ դամբուր։ Լացում եմ։ Mute ես, մի խոսա։ Всё։ Կարաս խոսաս, ինչ ուզում ես արա։ Ես գնացի, պակա։ Էս քո ամենավատ օրն ա լինելու։ Արա ամենադաժան։ Տերս ինչքան կարամ սենց դիմանամ, կամ ինչքան ա որոշը ինձ սենց պահի։ Բայց տենում եք, ոնց էլ դիմանում եմ։ Գիտեք, խեմ կամանց խոսում, որտեղ որ խոսում եմ, ոնց որ լարվում եմ, շարժվում է սաղ։ Ես չեմ հասկանում, ես ինչքան ձեն ա գալիս տեղից։ Մի հատ, աղջիկ ջան, mute, էլ չխոսաս։ Եկեք ես ձեզ բան ասեմ, եկեք։ Նայեք, հիմա ես կարամ սենց թեթև կպնեմ, սաղ ընկնի ջարդվի։ Օրա! Լիլ, դու play ես, կարա շարժվես։ Օրա, չէ, չես կարա շարժվես։ Հո, մոռացել արա, որ ձեռերով կբարձրացնի, կվեկալի։ Լավ, թխի թողա։ Օ, Ամբաշար ես։ Մի լացի։ Կարաս խոսաս։ Ահա քեզ վախեց։ Լավ, էլ մի խոսա։ Աղջիկ ջան, էս արցունքները տորա հավաքեմ, ադամանդները կծախեմ թանկով։ Լիլիթ, ես գնում եմ լողանամ, որտեղ վրիցս կաթի հոտ ա գալի։ Քեզը խնդրանք, ավելորդ բաներ չանես։ Կարաս, շարժվես։ Ասեց ոչ մի բան չանես, հա։ Նայեք, ոնց ենք գողանում պուլտը։ Քանի Արսենը մտել է լողանալու, ես պետքա ամեն ինչ ձեռնարկեմ, որ մտնեմ, գողանամ Վահանակը։ Իսկ բաժակներից էլ շաքարս բարձրացավ։ Օփսոս էլ էր։ Ոչինչ, կառնի, կհավաքի։ Ուրեմն բացում ենք դուռը, մտնում ենք ներս, վերցնում ենք ու փախնում ենք։ Լիլո! Այս արդեն անձնական տարածք արա։ Լիլո! Այս ոնց դեբիլացա ես։ Լիլա, արի բարի շենք, հա, քեզ նվերներ կառնեմ լիքը։ Արսեն, ստոպ։ Mute։ Դու գիտեիր։ Անա, ով է լողանալ մտնելուց պուլտը հետը տանում։ Ես քո տեղը լինեի, գիտես ինչ կանեի, կտանեի, կպահեի մի հատ, չգիտեմ ուր, հետո կլողանեի, հենեի, գնեի կվերցնեի։ Ցավում եմ քո համար, որովհետև սկսես քո դաժանագին ժամերը։ Արսեն, unmute։ Լիլա, կներես, հա, կներես, հա, 1000 անգամ կներես։ Լիլ։ Ես ինչ։ Ես։ Ակնոցները։ Սիրուն եմ։ Շատ սիրուն ես։ Լիլ, արի բարի շենք, հա, ինչ արա։ Mute։ Ուր է հեռախոսը, Արսեն։ Unmute։ Լիլ, խնդրում եմ, արի բարի շենք, Լիլա։ Unmute, Արսեն։ Ուր է հեռախոսը։ Կներես, հա։ Հեռախոսը։ Չգիտեմ։ Հա, հենա, ես այդքան տանջվում։ Լիլ, բայց արի մի բան անենք, հա։ Unmute։ Դնենք քո story-ում, Արսեն։ Գնացի, Արսեն։ Խայտարակ չանես, արի ստեղ։ Քիչ մնա տենց։ Լիլ, խնդրում եմ, արի չգցես story։ Լիլ, մի գցել story։ Չէ։ Կարաս play տաս, բան եմ ասում։ Արդեն ուշ է, գցել եմ։ Քո համար լավ։ Play տամ։ Play-ም տվել Արս։ Լիլ, ուր ես գնում։ Իս ինչ ա, Լիլ։ Ինչա որ։ Արա չկանաց, արա։ Արա, ինչ ես անում ես։ Play։ Play։ Stop։ Ես քեզ ուզում եմ գրկեմ, չես թողում։ Play։ Կարևոր է, եսի հասցրեցինք։ Stop։ Դու մեռար իմ սիրելի ակնոցը փչացնելու համար։ Հիմա կհավաքենք, կսարքենք ու իրան մի աչքով կգցենք արդեն story։ Նայ, պուլտը դրել եմ ստեղ, դու չես կարող վերցնես։ Ես էլ առանց դրա կդնեմ։ Արս ջան։ Ոյ։ Դիզայնը, չէ՞։ Սիրուն դիզայներական աշխատանքներ կատարեցինք։ Play։ Սիրուն դիզայներական աշխատանքներ փչացավ։ Ինչ ես անում դու կյանքից։ Հա, ոյ, 20,000 դրամ փող տվեցիր սրան։ Ինչի համար։ Մարքեթինգի զոհ դարձավ։ Արսեն, play եմ տալի, քեզ նորմալ ես պահում։ Ու դրանից հետո պուլտը տալիս եմ քեզ։ Play, Արսեն։ Stop։ Լավ, խելոք կպայեմ, ինձ play տուր, որտեղ ա պետք, գնամ կանգնեմ։ Իմ արև, որտեղ ա պետք, play տուր, գոնե։ Play։ Արի, արի։ Ինչ ես ուզում դու իմ կյանքից։ Այստեղ։ Stop։ Ինչ ես անելու։ Mute։ Նայ, ես քո համար անակնկալ ունեմ։ Հեսա քեզ սարքում եմ կալաբուկը, որ որտեղ ուզենաս, գլորվես, գլորվես, գլորվես ու գնես այդտեղ։ Պատրաստ ես, Արսեն։ Unmute։ Լիլո, ձեռ ես առնում։ Արսեն, քեզ հանգիստ պահի։ Unmute։ Լիլ, խնդրում եմ, մի արա, ինչ կալաբուկ։ Ես սովորական Արսենն եմ։ Արի թող ես միշտ լինեմ Արսենը։ Հիմա դու ինձ պետք է օգնես, գիտես։ Չէ, երբեք։ Ինչ ես անում։ Ասել որ դու ինձ կարաս օգնես։ Աղջիկ ջան, ես տոպի տակ եմ, ոնց պահեմ։ Հա, տենց։ Լիլ, շունչս կկտրվի, մի արա։ Լիլո, ես չեմ ուզում լինեմ կալաբուկը։ Սանգա, դու անվտանգության լիքը բարձիկներ ես ունենում։ Ասա կտենաս էլի, ոյ, Արսեն։ Լիլո, ինչ անվտանգության բարձիկ, ազատ թող ինձ։ Մի ջղայնացի աս, հենաս զբաղմունք եմ բերել։ Ճճտացրա, ներվերդ հանգստացրա։ Ուրախացի, քո սիրած գույնն է։ Օ, շատ եմ ուրախանում։ Օ, հո, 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 հո։ Լիլա, ընգա։ Ոխեց հայ կալաբուկ։ Լավ է։ Չէ, вообще լավ չի։ Ոչինչ, ասեմ երկու կռուկ կֆրես կլավանա։ Ոյ, Գլուխս խփում եմ։ Ես ես տաճում, Լիլա, ես քեզ վատ բան չեմ արել։ Պլեյ, Արսեն։ Պլեյ։ Պլեյ։ Քանդի, հա։ Լիլ, կքանդես։ Սրում էր մաշինը։ Էս ինչ արեց արա։ Չիպսան կուտես։ Արի բարեշենք ու էլ իրար վրա պրանք չանենք հանկարծ։ Իրար չտանջենք, պաուզա չտանք էլ երբեք, հա։ Նաև ընկերներ, հիշում եք, չէ, որ նորից 10 PlayStation ունենք, նույն պայմաններով գնում եք Չիպսոնը, բացում եք, նախ վայելում եք մեջինը, համովը, 1-ից մինչև 9 թվերը հավաքում եք, զանգում եք այս հետևի հեռախոսահամարով, ես ու Արսենը բերում ենք ձեր PlayStation 5-ը։ Ես պաուզայի տակ չեմ, չէ՞։ Հա։ Դե հելի վրիցս հանգստանամ, ազատվեմ։ Mute։ Mute։ Ստապ։ Լիլ, թո ազատվեմ։ Կալաբոկ, խի բրթեցիր։ Էլ չեմ անի, play տուր, թող ազատվեմ։ Play։ Լիլա, թող հանգստից խնդրում Ինչ էիր ասում, Լիլո, կրվար, թե ինչ, կրվա, ինչ էիր ասում։ Ուզում եմ ասեի կրեցի, տեսա, ես հաղթեցի, դու պարտվեցիր։ Հու հու։ Դե նայ հաղթանակիդ վերաբերյալ հեսա քեզ ինչ նվեր եմ պատրաստել։ Հեսա կիմանաս։ Լիլո, ինչ գաղտնիք, օգնել եմ գաղտնիքից։ Եթե անկեղծ շուտմանից ազդում էր քո թևի մազերը իմ վրա։ Լիլո, ողբոր պես ինչ ես ուզում անես։ Ասա կանեմ կտնես, Արսեն։ Հեսա Արսենը զրկվում է իր թևի բոլոր մազերից։ Լիլա! Ճիշտ է, այդ մի քիչ դաժան է, բայց գեղեցկությունը զոհեր է պահանջում, Արսեն։ Լիլա, ողբոր պես լավ լնա, իշքան։ Ասես ուզ։ Այդ էմոցիանը այդ մեջդ կպահես ու շատ վատ կլինի։ Լով, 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 քոնը հետևը կպցրա, հետևը կպցրա, Լիլա, դե չկպցնես, հետևի կողմից կկպցնես, խնդրում եմ։ Օй։ Քաշել։ Գոնե մեկ աներ, դեբիլ։ Կնայես դեբիլ, ես քեզ չէի ասում, կնայես դեբիլ, ես։ Աշխատանքը սիրում է լռություն։ Էլ ես ասելու բան չունեմ, ուժը կպցրել ես, ուշա։ Պատկերացնում ես։ Օ, երդվում եմ, ուժեցամ, որ Լիլ, խնդրում եմ, գոնե play տուր նոր քաշի։ Արա, այս ոնց եք դուք սրան դիմանում։ Մի արա, մի քաշ, արա, մի քաշ։ Աղջիկները էլ սրան չեն դիմանում։ Էլ աղջիկների համար ավելի լավ տարբերակ կա։ Ո՞րն է դա։ Այն ժամանակ էր այս տարբերակները, հիմա նորագույն տեխնոլոգիաներ կան։ Իսկ ամենաուժեղը անթերիսն է։ Գիտեի՞ր, Արս։ Գիտե։ Օպ, քանի խոսքը բացվել է անթերիսից, ես աղջիկների և բոլոր կանանց հետ ունեմ լուրջ խոսակցություն։ Շուտով հունվարի 28-ն է, ու անկեղծ ասած, մենք հոգնել ենք այսպիսի նվերներից։ Մենք նախընտրում ենք ավելի լավ և գրավիչ նվերներ։ Օրինակ, անթերիսի Barber Bro նվերքարտ։ Ով չի ուրախանա տեսնել այսպիսի գեղեցիկ և հրաշք նվեր, իսկ ամենակարևորը՝ օգտակար։ Ալեքսանդրիտ տղամարդկանց համար։ Ծոծրակի, պարանոթի, այտոսկրերի և ականջների Ալեքսանդրիտ հենց քո գեղեցիկ տեսքը ապահովելու համար։ Barber Bro փաթեթի մեկ այցելության արժեքը 4900 դրամ է, որից հետո դու հրաժեշտ ես տալի քո բոլոր անցանկալի մազերին։ Այս նվերից ավելի օգտակար նվեր դու կարող ես գտնել քո ընկերոջ, հայրիկի, ամուսնու համար։ Իհարկե ոչ։ Նաև ասեմ, նվերքարտերը սկսում են 10,000 դրամից և հասնում են մինչև 50,000 դրամ արժողությամբ։ Իսկ ամենակարևորը, առաքումը անվճար է։ Ժամանակ մի կորցրա և պատվիրիր քո հարազատի համար ստեղծված ամենալավագույն նվերը հունվարի 28-ի կապակցությամբ։ Պատվիրելու համար կամ զանգարում ես այստեղ նշված համարով, կամ էլ այցելում ես Անթերիսի յուրաքանչյուր մասնաճյուղ։ Լիլո, ես ինչ արեցիր, արա, խի ես նորմալ չեղավ, չքաշես, Լիլա։ Չէ, ոչ մի մի հատ, ոչ մի մի հատ։ Всё, play-տ ու գոնե գնամ լվացվեմ, էլի կլեմ վրենա։ Play, Արսեն ջան։ Օ, բան։ Արսեն։ Տաք ջրով պետք է լվանաս անպայման։ Ուֆ, հələ նայ ոնց փչացրեց էս սիրուն ձեռներս արա։ Ուֆ, արա։ Դորով լրիվ երեխու տուտուզ։ Արա դուրս ա տալի վրես արա։ Ուրեմն պետք է մի բան մտածել Լիլիթի ձեռքից վերցնել այդ վտանգավոր վահանակը, որովհետև այս ամենը արդեն դառնում է մեր կյանքի համար վտանգավոր։ Так, պետք է ինչ-որ հայտարարի գա, նենց անել, որ ինքը շեղվի։ Ես ունեմ մի տարբերակ։ Պուլտը սեղանին է։ Վտանգավոր է պուլտը վերցնելը, բայց հեսա կշեղենք իրան։ Զանգում ենք փակ համարով։ Բռնվեցի։ Պաուզա։ Իմ ձեռքում է։ Մի քիչ կամանց խոսա, ականջս ցաված։ Արա լնե, ես ինչ ունեմ, դու вообще սուս։ Չեմ հավատում, ես պուլտը էլ եկավ իմ մոտ։ Давай, давай։ Այս մանեկենին ուր դուս եք բերել։ Սա մեջը քար են լցրել։ Ձեռեր առնում, նայ։ Հոպ, այսպես պաուզա մնա։ Նայ։ Էսի նրա համար, որ այս ձեռից մազերը պոկեցիր։ Էսի նրա համար, որ ձախ ձեռից մազերը պոկեցիր։ Հա, կալաբուկը։ Էսի նրա համար, որ ինձ կալաբուկ սարքեցիր։ Play։ Հեռավորություն ես պահում, զենքը իմ ձեռքում է։ Էդ ինչ ես անում։ Առանց շարժվելու, կանի, ստոպ։ Ոնց որ ուրիշ տեղ էի գնում։ Արի ես քո համար բան ունեմ անելու։ Բարի գալուստ Viziv TV Barber Shop։ Խնդրում եմ տեղավորվեք, որ ձեզ ավելի հարմար լինի։ Ահա։ Այսպես կարող եք նստել։ Ինչ սանրվածք կցանկանաք, տիկին, կարող եմ ձեզ առաջարկել հիասքանչ խուճուճ սանրվածք, կարող եմ ձեզ առաջարկել ուղիղ ֆեն, կարող եմ ձեզ առաջարկել մի հատ գժի գանգուր մազեր։ Կցանկանաք այդպեսի։ Կարող եք խոսալ։ Դու մեռնելու ես։ Ես հետը գիտեի։ Դու հիշի, որ օրը վերջանալու է ու պուլտը կարա հայտնվի նաև իմ ձեռում։ Ուր է այդ ռեզինը։ Ինչ ես անելու։ Օ, սիրուն, սիրուն ուղղակի վարսարդարում։ Բերում են իմ զենքը։ Քո մազերն եմ սարքելու սիրելիս, որ դու լինես ամենահրաշալի աղջիկը, ամենագեղեցիկը ու ամենասիրունը։ Ես սիրում եմ այսպես հաճախորդներ, որ վստահում են իրենց մասերին ու թողում են, որ մասերն որոշեն ինչ անեն ու ինչով անեն։ Ինչպիսի կարծիքներ ունեք։ Ասեմ, դու ահավոր մարդ ես։ Գնացիք։ Հա, ուրախ եք։ Մրսում եմ, Արսեն։ Կարող եք խոսալ։ Արսեն, դու տականք։ Օ, կներեք, այստեղից ես բաց թողում ունեմ, ներողություն եմ խնդրում։ Մի վայրկյան, սուս մնացեք։ Իդեալական։ Սա շեդևր է, հասկանում եք, սա թանգարանի նմուշ է։ Սա մեր թեժ նվերը մեր հաճախորդներին։ Կնի play անես պրոստը։ Շնորհավորում ենք ձեր ամանորը և Սուրբ Ծնունդը այսպիսի գեղեցիկ արհեստական ձյան օգնությամբ։ Մեր հաճախորդները արդեն գիտեն, բայց մեկ անգամ ևս, որտեվ դուք նոր հաճախորդ եք։ Այս ամենը պետք է հավաքեք դուք պարտադիր, որովհետև մեր մաստերները մաստերներ են մազերի հարցում։ Իսկ այսքանով մենք ավարտում ենք մեր այսօրվա պաուզա չելենջը։ Ես, Լիլիթ ջան, կպահեմ այս պուլտը ինչքան հնարավոր է հեռու, խոսանում եմ։ Եվ չեմ օգտագործի, մինչև դուք այս վիդեոյի տակ չհավաքեք 15,000 լայք։ Եվ արդեն հավասարազոր պայքար կգնա իմ և ձեր միջև, առանց ինչ-որ կոռուպցիայի։ Այս պահից ազատ եք։